Ադրբեջանական բենզին գնող քաղաքացիներին ես չեմ մեղադրում եւ կոչ եմ անում ընդհանրապես քաղաքացիներին չթիրախավորել հասարակ ժողովրդին, որովհետեւ նրանք չեն ընտրում ադրբեջանականը դա թե ոչ, թշնամականը թե ոչ։ Իհարկե, եթե ունենան քաղաքացիական բարձր գիտակցություն գուցե բոյկոտեն, բայց այստեղ խնդիրն այն է, որ պետք է բոյկոտել ոչ թե զուտ ադրբեջանական բենզինը, այլ թե ով է այն բերել ինչի դիմաց։ Մենք պետք է հասկանանք սա խաղաղության գործընթաց է, թե պարզապես մեր պատիվը էժանով վաճառելու գործընթաց։ Արդյոք խաղաղություն է, երբ վաճառելով ադրբեջանական բենզին միաժամանակ Ադրբեջանը օկուպացված է պահում մեր ինքնիշխան տարածքները, խեղկատակ դատավարություն անում մեր քաղաքացիների և զինվորականների նկատմամբ, պատանդ պահում, շանտաժը շարունակում, Հայաստանը կոչում արևմտյան Ադրբեջան, դա խաղաղություն չէ, հատկապես երբ ստորագրված չէ իրավաբանորեն փոխադարձ ճանաչողությամբ հարգանքի հիման վրա խաղաղությունը ամրագրված չէ։ Սա դեռևս սառեցված հակամարտություն է։ Եվ սառեցված հակամարտության ժամանակ քեզ ստորացնող կողմին շնորհակալություն հայտնել բենզին վաճառելու համար, դա խաղաղություն չէ, դա արժանապատվություն է, էժանով վաճառելը։ Հետևաբար այստեղ պետք է բոյկոտել ոչ թե զուտ ադրբեջանական բենզինը, այլ նրանց, ովքեր դա ձեզ ներկայացնում են որպես խաղաղություն, ովքեր էժանով վաճառում են պետական եւ ազգային արժանապատվությունը։ Սա խայտառակություն է, որը ձեր վրա վաճառվում է կոպեկներով, եւ դրանում փող եք աշխատում ոչ թե դուք, խնայողություն եք ունենում ոչ թե դուք, այլ այն օլիգարխները, ովքեր օտարի գործակալ են որպես հանդիսանում, սպասարկելով նրանց տնտեսական շահերը, բայց մոռանալով սեփական պետության եւ ազգի անվտանգության, արժանապատվության եւ տնտեսական շահերի մասին։ Պատմության մեջ չկա մի դեպք, որ անարժանապատիվ խաղաղությունը հաջողությամբ պսակվի։ Այն միշտ հանգեցրել է նոր կոնֆլիկտների, ներազգային թշնամանքի, ներքին թշնամանքի, ներքին պառակտման։ Եվ երբ գլխավոր դերակատարներին թողած օրվա իշխանությանը եւ օրվա օլիգարխիային, որը փաստորեն հանդես է գալիս որպես թշնամու կոլաբորանտ, նրանց թողած բոյկոտել զուտ բենզինը եւ թիրախավորել քաղաքացիներին, դա հիմարություն է։ Դա գուցե հենց այն է, ինչ ուզում է թշնամին, որպեսզի մեր ժողովրդի մեջ հերթական անգամ մտցվի պառակտում փոխադարձ ատելություն։ Պետք է բոյկոտել կոլաբորանտներին, այլ ոչ թե զուտ նրանց վաճառած բենզինը։